Ողջույն սիրելի աշակերտներ, ողջույն սիրելի հետևորդներ։ Այսօր կլուծենք բազմանդամների գումարի և տարբերության վերաբերյալ վարժություններ, որոնք անհրաժեշտ կլինեն ձեզ նաև հաջորդ դասարաններում։ Վարժություն 177։ Պարզեցրեք արտահայտությունը և հաշվեք արժեքը փոփոխականի տվյալ արժեքի դեպքում։ Ա օրինակը։ Այս օրինակում, ինչպես տեսնում ենք, մեզ տրված է արժեքը x-ը հավասար է 2-ի, սակայն մինչև x-ի արժեքը տեղադրելը առաջին հերթին բացենք փակագծերը և կատարենք նման անդամների միացում։ 7x-ից հանած 3 փակագծի առջև ոչ մի բան չի գրված, մինուս նշան չի գրված և ոչ մի թվով չի բազմապատկվում։ Պարզապես կարող ենք արտագրել առանց փակագծերի 7x-ից հանած 3։ Եվ հիմա, որպեսզի երկրորդ փակագիծը, երկրորդ փակագծից ազատվենք, ինչպես տեսնում ենք, երկրորդ փակագծերի առջև դրված է մինուս նշանը։ Ուրեմն երկրորդ փակագծերը բացելիս մենք այդ փակագծերում եղած բոլոր անդամները կգրենք մինուս հակադիր նշանով։ Այսինքն, եթե 4x է գրված, կգրենք մինուս 4x, պլյուս 1 է գրված և կգրենք այստեղ մինուս 1։ Այժմ կկատարենք նման անդամների միացում 7x-ից հանած 4x հավասար է 3x։ Մինուս 3, մինուս 1 հավասար է մինուս 4։ Ստացանք 3x-ից հանած 4։ Այժմ ավելի հարմար է x-ի արժեքը տեղադրելը, հավասար է 3 անգամ, x-ի արժեքն է 2, հանած 4, 3 անգամ 2, 6, 6-ից հանած 4, հավասար է 2։ Բ օրինակը։ Բ օրինակում ունենք 3 փակագծեր, առաջին փակագծերի եղած անդամները գրենք նույնությամբ առանց փակագծերի, 1/2 a գումարած 8, հանած, երկրորդ փակագծի մեջ եղած անդամները կգրենք, արդեն քանի որ մինուս նշան այստեղ կա, կգրենք մինուս 2a, մինուս մինուս 6-ը կլինի պլյուս 6, և, ինչպես տեսնում ենք, երրորդ փակագծերի առջև արդեն պլյուս նշան է, նույնությամբ կարտագրենք 3, 3/2 a, գումարած 1, հավասար է։ Այժմ կատարենք նման անդամների միացում, այնուհետև կտեղադրենք a-ի արժեքը։ 1/2 a, մինուս 2a և պլյուս 3/2 a։ Այստեղ ավելի հարմար է 1/2 a-ին սկզբում գումարենք 3/2 a, այնուհետև կհանենք մինուս, կհանենք 2a։ 1/2-ին գումարած 3/2 հավասար է 4/2, 4/2-ը հավասար է 2, ունեցանք 2a, 2a-ից հանած 2a հավասար է 0։ Եվ այստեղ 8 գումարած 6, 14, 14-ին գումարած 1 հավասար է 15։ Այսինքն, այստեղ մենք կարիք չունենք a-ի փոխարեն իր արժեքը տեղադրելու, քանի որ պարզապես մենք ստացանք 15 թիվը։ Վարժություն 178։ Բազմանդամը բերեք կատարյալ տեսքի։ Ա օրինակը։ Ա օրինակը լուծելու համար առաջին հերթին ազատվենք փակագծերից, այնուհետև կկատարենք նման անդամների միացում։ 1-ից հանած փակագծերի առջև ունենք մինուս նշանը։ Փակագծերում եղած անդամները կգրենք հակադիր նշանով, այսինքն կունենանք x-ի քառակուսին կգրենք մինուս x-ի քառակուսի, մինուս x-ը կգրենք պլյուս x և պլյուս 1-ը մինուս 1, հավասար է 1-ից հանած 1 հավասար է 0 և մենք ունենք մինուս x-ի քառակուսի գումարած x։ մենք բազմանդամը բերեցինք կատարյալ տեսքի։ B օրինակը գրում ենք 2x-ից հանած եւ փակագծերում եղած բոլոր անդամները, ինչպես A օրինակում, գրում ենք հակադիր նշանով։ Կունենանք մինուս 3xy մինուս y մինուս 3x հավասար է։ Նման անդամների միացում կատարենք 2x-ից հանած 3x հավասար է մինուս x, ունենք մինուս 3xy և մինուս y։ G օրինակը, իհարկե E օրինակը, ոչ թե G օրինակը, 7a քառակուսի գումարած 5b քառակուսի, այստեղ անգամ է, նաև չենք գրում, 5b քառակուսի անգամ 7a քառակուսի։ Հիմա մենք այս մի անդամը պետք է բազմապատկենք փակագծերում եղած բազմանդամի յուրաքանչյուր մի անդամով։ 5b քառակուսի անգամ 7a քառակուսի, բազմապատկենք թվերը 5 անգամ 7, 35, և մնաց b քառակուսի և a քառակուսի։ Այբբենական կարգով գրենք a քառակուսի, b քառակուսի, արտադրիչների տեղերը փոխելիս արտադրյալը չի փոխվում, գումարած 5b քառակուսի անգամ b։ Կունենանք 5-ը սկզբում գրենք, b քառակուսի անգամ b, ցուցիչները գումարվում են b-ի խորանարդ այստեղ։ Հիմա ունենք, տեսնենք ինչպես ենք դասավորել այստեղ 7a քառակուսի, գումարած 35a քառակուսի b քառակուսի, գումարած 5b խորանարդ։